Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 7, թվերի հանումը 10-ի սահմաններում, նվազելի, հանելի տարբերություն, առաջադրանք 1, գործնական աշխատանք, սեղանին դիր 7 հաշվեձողիկ, մտածիր, քանի հաշվեձողիկ կմնա, եթե 3 հաշվեձողիկ վերցնես, պատասխանը թիմնավորելու համար, վերցրու հաշվեձողիկներ և հաշվիր, վարժություն 2, յուրաքանչյուր գծապատկերին համապատասխան կազմիր հավասարություն։ 8-ի ցանած 3 հավասար է 5։ 8-ի ցանած 5 հավասար է 3։ Վարժություն 3։ Ասա 1-ից 10 թվերից յուրաքանչյուրի նախորդ թիվը եւ կատարիր հանումը։ Հիշիր, որևէ թվից 1 հանելով ստանում ենք նրա նախորդ թիվը։ Հանումը կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 4։ Կատարիր հանումը։ Սա նույնպես ինքնուրույն կկատարեք, վարժություն 5, անվանիր նվազելին, հանելին և տարբերությունը, նվազելին 6-ն է, հանելին 1-ը, տարբերությունը կլինի 5-ը, նվազելին 6-ն է, հանելին 5-ը, տարբերությունը կլինի 1-ը, նվազելին 5-ն է, հանելին 1-ը, տարբերությունը կլինի 4-ը, նվազելին 5-ն է, հանելին 4-ը, տարբերությունը կլինի 1-ը, նվազելին 10-ն է, հանելին 2-ը, տարբերությունը կլինի 8-ը, նվազելին 10-ն է, հանելին 8-ը, տարբերությունը կլինի 2-ը, վարժություն 6, այգն ունի 5 խնձոր, քանի խնձոր կունենա այգը, եթե նրան տանք ևս 2 խնձոր, լուծում 5-ին գումարած 2, վարժություն 7, արան ունի 5 խնձոր, քանի խնձոր կմնա արայի մոտ, եթե նրանից 2 խնձոր վերցնենք, լուծում 5-ի ցանած 2, վարժություն 8, հաշվիր և գրիր թվերի գումարն ու տարբերությունը, սկզբում կգրենք գումարը, 6-ին գումարած 1 հավասար է 7, 5-ին գումարած 2 հավասար է 7, 4-ին գումարած 0 հավասար է 4, իսկ հիմա կգրենք տարբերությունը, 6-ի ցանած 1 հավասար է 5, 5-ի ցանած 2 հավասար է 3, 4-ի ցանած 0 հավասար է 4.